եմ, որ ստեղծված իրավիճակի պայմաններում արդեն բոլոր նախատրյալները պարոն Չարչյանի նկատմամբ ավելի մեծ տեսակի խափանի միջոց գրավ կիրառելու համար, իսկապես պարոն Չարչյանի առողջական վիճակը շատ վատ է դիտարկվում։ Ես ցանկանում եմ, որպեսզի դատախազը մինչ սույն դատական նիստին ներկայանալ եւ այս հարցը վերաբերեմ դիր որոշում հայտնել, այցելել պարոն Չարչյանը, այցելել եւ տեսնել նրա առողջական վիճակը։ Շնչառությունը գտնվում է շատ բարդ վիճակում, համապատասխան սարքերով են աշնչվում, գրեթե չի վերադառնում անկողնուց, իսկապես առողջական վիճակը շատ վատ է։ Առողջական վիճակը այդ աստիճանաբար չլիներ, մենք մեկ ամիս չենք պնդելու, որպեսզի հրատապիստը հրավիրվի և խափանման միջոցի փոփոխման հարցը քննարկվի։ Ես գիտեմ, թե դատախազը հիմա ինչ կասի։ Դատախազը կասի, եկեք նշանակենք փորձաքննությունը, կգա անհամատեղելիությունը, կհաստատվի անհամատեղելիությունը, օրենքով պարոն Չարչյանը ազատ կարձակվի։ Մենք աշխատվածություն խնդիր չունենք դրա հետ կապված, արգելի դատը, բայց ես մեկ անգամ նշեմ, այդ փորձաքննությունը նշանակելը տեղական ժամանակ է իրենից պահանջում։ Իսկ բժշկական այս տեղեկանքների և երկրիսների համաձայն անընդհատ մեծ է վտանգել, որ պարոն Չարչյանի առողջական վիճակը էլ ավելի կպատարանա։ Ես նաև կանխատեսում եմ, թե հարգելի դատախազը ինչ օրինակ կարող է բերել Մամվել Գրիգորյանի վերաբերյալ քրոջ քրեական գործը։ Այո, առաջին Հայաստանի տպավորություն կարող է ստեղծվել, որ պետությունը ամեն ինչ արեց, անհամատեղելիությունը հաստատվեց և Մամվել Գրիգորյանը ազատ արձակվեց հիվանդության պատճառով անհամատեղելիության հարցի շրջանակներում։ Բայց ոչ մեկս նաև չեք կարող հերկել այն փաստը, բոլորս եք կարողանալ, որ դրանից շատ կարճ ժամանակ անց Մամվել Գրիգորյանը կյանքից հեռացավ։ Եվ ես չեմ վախենա այդ արտահայտությունից և ուղիղ կասեմ, հեռացավ կյանքից ուշացված արտահայտության պատճառով։ Եթե այս ժամանակ պաշտպանության կողմի միջնորդությունները դատարանները հիմք ընդունեն և վերաբերվեն այդ ներկայացված էպիկրիզներին և տեղեկանքներին հավաստիության կանխավարկածով և Մամվել Գրիգորյանը ավելի շուտ ազատ արձակվեր, մենք ուշացված արտահայտության հետ խնդիր չենք ունենա, միգուցե այդ ժամանակ համապատասխան հրատար բժշկական միջամտությունների պատճառով միգուցե և Մամվել Գրիգորյանը այսօր ողջ չէ։ Նույնը մենք ուզում ենք անենք սուրբ քրեական գործով, էլի հիմք չընդունենք այս էպիկրիզները, այս տեղեկանքները, հավաստիության կանխավարկածով չառաջնորդվեն, չնայած պետք է հավաստիության կանխավարկածով առաջնորդվեն, ինչպես և նաև պետք է ազատության կանխավարկածը լինի, և եկեք ինչքան կարող ենք երկարաձգենք այս հարցը, ձևական ընթացակարգի հետևից ընկնենք, սպասենք փորձաքննության նշանակմանը, հանձնաժողովի ձևավորմանը և եզրակացություն ստանալու։ Սակայն դա ոնց ստանալ պարոն Չարչյանի առողջական վիճակի մասին, եկեք գցենք երկրորդային պլան։ Չէ՞ որ անձի առողջությունը դա բարձրագույն արժեք չէ։ Հայաստանի Հանրապետությունը նման տպավորություն արդեն ստեղծում, հարգելի դատարան։ Ես նաև այլ բան նշեմ, պարոն դատախազը փաստացի ձեզ դիմում հասցեագրելով, հրատապնից հրավիրելու նույնպես, այսպես ասած խնդրանքով, հիմք է ընդունել իմ կոմիս ներկայացված դիմումը, որտեղ ես նկարագրել եմ այն, ինչ քիչ առաջ նշեցի դատարանը, առկա հիվանդությունները նոր, նախկինում պարոն Չարչյանի մոտ առողջական վիճակի վատթարացման հանգամանքը, և իրականում այդ նույն դիմում ցույց եմ տվել, որ խնդիրը լուրջ է, այն նշածը ինքննպատակ չի և խնդրանքս նույնպես ինքննպատակ չի։ Դրանից հետո պարոն դատախազը ձեզ դիմումը հասցրել, որպես նույնպես հրավիրվի դատականից այդ հարցը քննարկվի։ Այսինքն պարոն դատախազը նույնպես գոնն է հիմնավոր կասկածի մակարդակում այս էպիկրիզների և տեղեկանքների վերաբերյալ կասկած չունի մեծ հաշվով, նույնպես առաջարկում է դրա հավաստիության կանխավարկածով։ Հիմա եթե գոնե հիմնավոր կասկածի մակարդակում մեղադրանքի կողմը նույնպես կասկած չունի այս էպիկրիզների և տեղեկանքների մեջ արտացոլող տեղեկությունների հետ, ապա ինչ է մեզ հանգարում պարոն Չարչյանի խափանման միջոցի փոփոխման հարցը քննարկել հենց ստեղծված իրավիճակի պայմաններում։ Հարգելի դատարան, ես ձեզ խնդրում եմ թույլ չտալ ուշացված արդարադատություն։ Ես իսկապես եմ ձեզ ասում, պարոն Չարչյանի
se spomenu, perché è da scrivere Nora e Stefano, allora non è in alciamiti il conosciuto mai bene. C'è un'è da scrivere, io sono tramassi in matosco. Io vuoi che c'è un fosso, fosso me metti qui se lo, fosso me mamma papà santa e tanti per ora. Volte volte svalen la chiesa, ma anche a me non ci si può mettere, hai perso che è da tutt'an, arda solo, sciate già la fattura. Mi basta che mi prese il corso a cano, vuoi che vado a tutt'unere, faccia le handisate, non handa non ti handisate, capa non mi giusto il corso di Muhammad, a io e vieni per sciate che lo mette, se sto un meccanismo di handisate, hai scamato in chi te senti un inizio. Arrivederci alla mia spanta, ma ora ho un po' di tempo a un certo punto. Որ չեն կարող գնահատել նրանց ցուցումները, գոնե կարող են գնահատել այս փաստաթուղթը։